Բարձրաց։ Հայ իրականությունը ինֆորմացիոն տուրբուլենտության նոր փուլ է մտել, և տրանսգենդերի սադրիչ ներկայացումը ազգային ժողովում ուղիղ դրա վկայությունն էր։ Սադրանքը ներսից էր, թե դրսի միջամտությամբ, իհարկե կարևոր է, մանավանդ որ դա տեղի է ունենում Ստրասբուրգում հայկական զեկույցից առաջ, այն էլ խտրականության դեմ պայքարի նշաձողով։ Ամբողջ խնդիրն այն է, թե պատրաստ է նոր իշխանությունը Հայաստանի արժեհամակարգային այդ ցնցումներին, որոնց հեղինակներն արդեն կասկածից վեր է, որ անխնա հեղեղելու են երկիրը անցյալի ճահի չփրկելու մաղձով։ Էլ ինչն է զարմանալի, որ այդ մաղձով ապրում են բոլոր այն քաղաքական ուժերն ու անհատները, որոնք լույսը բացվելիս երթվում են հեղափոխության դրոշի ներքո, գիշերը դավեր նյութում նույն հեղափոխականների դեմ։ Այնպիսով, եթե կա նորերի սայթաքելու հավանականությունը, կլինի նաև դրանից օգտվելու դավադրությունը, ինչպես եղավ Արցախում, զինվորի մոր Աննա Հակոբյանի հանդեպ։ Հաջողություն։